Պետք չէ հավատալ ժամանակակից եղծված պատմություններին, որոնք լրիվ հակա քրիստոնեական են եւ հակա կաթոլիկ, պետք է ուսումնասիրել սկզբնական աղբյուրները։ Հատկապես այս վերջին դարերում ամբողջ պատմությունը, ամբողջ պրոպագանդան գնում է ինկվիզիցիայի դեմ եւ խաչակրած արշավանքների եւ այս պրոպագանդան հիմնված է եղծարարության վրա։ Ինկվիզիցիան երբեք չի տանջել ոչ մեկին իրենց հավատքի համար։ Մարդը ազատ էր հավատալու, սակայն ինկվիզիցիան դա մի ինստիտուտ էր, որը աշխատում էր եկեղեցու ներսում եւ հավատաքննում էր իր իսկ քահանաներին, եպիսկոպոսներին եւ բոլոր այն ուսուցիչներին, որոնք աշխատում էին կաթոլիկ դպրոցներում։ Այսինքն թե այդ կաթոլիկ տարածքում ոչ ոք իրավունք չուներ այլ բան չարափառություն ուսուցանելու։ Սա էր ամբողջ խնդիրը։ Ինքս ուսումնասիրելով որոշ փաստաթղթեր ինկվիզիցիայի մասին, ես հասկացա, որ 400 տարվա ընթացքում եղել է մոտ 5000 մահվան դատապարտված մարդիկ եւ ասեմ, որ այս պարագայում եկեղեցին ինքը չէր որոշում։ Եկեղեցին այդ գործը հավատաքննության փոխանցում էր տեղական իշխանությանը, կառավարությանը եւ դա իշխանությունների օրենքի տակ էր մտնում, ըստ դրա էին պատժում։ Եկեղեցին ինքը երբեք հրաման չի տվել որևէ մեկին մահապատժելու։ Դա արել է իշխանությունների օրենքի կոդը եւ մահապատիժ էր տրվում միայն նրանց, ովքեր կատարում էին sacrificial ritual, murder ritual, այսինքն ծիսականացված սպանություն, այդպիսի ուրեմն խմբեր կային, սատանայական եւ հրեական կաբալա, որոնք իրենց ծեսերի ժամանակ օգտագործում էին մարդկանց մահապատժելով, տանջելով իրենց։ Այս դեպքում էին նրանք մահապատժվում, դատարան նրանց մահապատիժ էր որոշում եւ պետական դավաճանության համար, երբ որ մարդիկ համագործակցում էին, ասենք, ոսոխների հետ, որոնք այդ ժամանակ հարձակում էին երկրի վրա, հիմնականում դրանք մահմեդական խմբերի հետ համագործակցության համար եւ երբ որ այս մարդիկ ներսից բացում էին քաղաքի դարպասների դռները, ինչպես դա շատ հաճախ արվում էր նորից հրեաների Իսպանիայում օրինակ ապրող հրեաների հետ։ Սիրելիներս, հավատաքննությունը կատարվում էր սրբերի միջոցով։ Այդ մարդիկ մարդասպաններ չէին, դրանք միստիկներ էին, սկսած Սուրբ Աթանաս Ալեքսանդրացուց օրինակ, որը դատապարտում էր այդ ժամանակվա արիոսական ուրեմն աղանդը եկեղեցում եւ խոսում եմ ես 4-րդ 5-րդ դարերի մասին եւ նա աքսորվեց եկեղեցուց, նա իր կյանքը անցկացրեց աքսորում, սակայն երբեք չզլացավ կրկնելու եւ ի վերջո հաղթելու իր ուղղափառ դավանաբանությամբ այս արիոս հերետիկոսներին, կամ ասենք Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը, որը նույնպես եկեղեցուց աքսորվեց միապետի եւ միապետուհու մեղքերի դեմ խոսելու պատճառով, 4 տարի անցկացրեց Հայաստանում, ապա նա մահացավ այդ աքսորի ճանապարհի վրա։ Ինչպես տեսնում եք, սրբերը շատ մեծ զոհաբերություններ են արել, որպեսզի ազդարարեն ճիշտ հավատքը եւ քրիստոնեական բարոյականությունը եւ մանավանդ դաստիարակեն ու դիսցիպլին անեն հասարակությանը։ Նույն բանը արել են նաեւ եվրոպական հավատաքննության դեպքում, հավատաքննիչներ էին այնպիսի մեծ սրբեր, օրինակ ինչպես Սուրբ Դոմինիկը, Սուրբ Թոմաս Ակվինացին, Փիուս 5-րդը, որը նույնպես հայտարարված է սուրբ, եւ այս վանականներն էին, որոնք հիմնականում վերանայում էին այս մարդկանց գործերը, ովքեր պրոպագանդում էին չարափառություն։
Եվ պետք է ասել, որ բոլոր այդ մահապատիժները, որ կատարվել են, նորից փաստերը եղծված են, օրինակ Կոպեռնիկոսին չեն հրկիզել, որովհետև նա ուրիշ գաղափարներ ուներ, մատերիալիստական, այսպես ասած, գիտական, բացարձակապես ոչ, կամ մի փաստաթուղթ, որը ցույց է տալիս արխիվներում, որ այս մարդը համագործակցում էր թշնամիների հետ։ Նորից, ուրեմն ինկվիզիցիան քննում էր եպիսկոպոսների, քահանաների, ուսուցիչների, ուրեմն իրենց հավատքը, թե նրանք ինչ են քարոզում եւ ուսուցանում, եւ դիսցիպլին էր անում իրենց, հեռացնում էր կամ դնում էր ապաշխարանքի իրենց հոգեփրկության համար։ Իսկ մահվան դատավճիռները արձակում էր տեղական իշխանությունը ըստ օրենքի։ Փաստորեն ինկվիզիցիայի նպատակն էր կանխել ոչրագործությունը, հանցագործներին պատժել։ Այսպիսի դեպքեր հատկապես նկատվում էր կաբալիստական հրեաների համայնքում, եվրոպական, որտեղ կատարվում էր երեխաների, քրիստոնյա երեխաների, ուրեմն սպանության ծեսեր, ծիսականացված ուրեմն սպանություններ, ըստ իրենց սովորության, նրանց պասեքի հացը պետք է թխվի քրիստոնյա երեխայի արյունով։ Սա դատական մեծ պրոցեսներ է եղել, արձանագրությունները կան, կարող եք կարդալ, բոլոր հրյա մարդիկ չէին համայնքի մեջ, որ ընդունում են այդ կարգի ոճրագործությունները, հենց հրյա համայնքի ներսում շատ մարդիկ դատարաններում վկայեցին այդ մասին, ինչպես նաև դուք կարող եք օրինակ գտնել ներկա այսպիսի հանցագործության վկայության մասին, որը տալիս է Միխայել Կոգանը, մազա իրենց հացի պատրաստման խմորի համար օգտագործում են քրիստոնյա երեխայի արյուն, նրանք գլխիվայր կախում են երեխային եւ ապա անցքեր են բացում նրա վրա, մինչեւ ինքը արյունաքամվի եւ մահանա, եւ ապա անիծում են Քրիստոսին եւ քրիստոնեությունը։ Հայտնի է Սուրբ Սիմոն Տրենտի փոքրիկ երեխայի սպանությունը 3 տարեկան երեխա էր 1475-ին, հայտնի է Սուրբ Վիլյամ Նորվիչի սպանությունը 1144-ին Անգլիայում եւ շատ այդպիսի դեպքեր, մինչեւ որ ամբողջ ժողովուրդը ոտքի էր կանգնում, բնակչությունը քրիստոնյա բնակչությունը ոտքի էր կանգնում, ես մտնելով հրյա ուրեմն բնակիչների թաղամասերը սկսում էր վենդետան, ուրեմն սկսում էր վրեժ լուծել եւ կոտորվածներ կազմակերպել, քաղաքացիական պատերազմները օրինակ կանխելու համար 1492 թվականին Իզաբելլա Թագուին հրապարակեց հրամանագիր էդիկտ արտաքսելու հրյաներին Եվրոպայից կազմակերպված ձևով նրանց տրվեց իրենց որոշակի փող, իրենց ամբողջ ունեցվածքը իրենք կարող էին վերցնել եւ սա ընդամենը ինչ արեց հրյաներին միայն ցրեց արևմուտքից դեպի ավելի արևելք, բայց հիմնականում այս փակ խմբերը սատանիստների, կաբալա հրյաների, մուսուլմանների, որոնք նույնպես ունեն արյան ծեսեր, խիստ ուրեմն այդ ժամանակ խիստ հսկվում էին ու պատժվում։ Հիմա կա արդյոք այդպիսի սպանություններ, այո, կան ամենտեղ, նորից շատ փակ գաղտնի, չի արվում սա հասարակայնորեն, այսինքն հասարակ մարդը լինելով իբր թե այդ խմբերի մեջ հաճախ չգիտեն իրենք ինչ է կատարվում, սա արվում է իրենց բարձրագույն կրոնական քրմերի միջոցով եւ այս պատճառով մեղադրել տվյալ համայնքին սխալ է, պետք է պարզապես գործը պարզել, հանցագործներին բերել դատարանի առաջ, որը եւ անում էր հավատաքննությունը։ Մի խոսքով հավատաքննությունը դա կաթոլիկ եկեղեցու ներսում ամրապնդված մի ինստիտուտ էր, որը պահում էր առաքելական եւ ուղղափառ հավատքը եւ իսկ պատժի դեպքում
նա գործը փոխանցում էր, այսինքն մահապատժի դեպքում գործը փոխանցում էր տեղական իշխանություններին։ Կարծեմ միայն երկու դեպքում է, երբ որ Պապ Պիոս 5-ը միջնորդեց իշխանություններին մահապատիժ սահմանել եւ դա պետոֆիլ մանկապիղծ երկու քահանաների դեպքում էր։ Պիոս 5-ը անպայման դրեց այդ կանոնը, որ մանկապիղծ քահանան պետք է կենթանի վառվի։ Ուշագրավ փաստ է, որ հենց այդպեսին պետք է լինի իրենց մահապատիժը հրկիզման, ինչու, որովհետև դա տևում է որոշակի ժամանակ մինչև մարդը մահանում է եւ այդ ընթացքում հնարավոր է, որ ինքը ապաշխարի եւ Աստված փրկության առիթ տա իրեն։ Թեկուզ այն փաստը, որ այսպիսի մարդկանց մահից հետո եկեղեցական թաղումով էին կատարում նրանց հողարկավորությունը, ծեսով, եկեղեցական ծեսով, դա արդեն նշան է, որ այսպիսի մարդկանց համար հույս կա փրկության, հույս կա, այսինքն եկեղեցին ամեն ինչ անում էր հանուն մարդու հոգու փրկության, ոչ թե հակառակ դրան։ Եկեղեցին դահիճների ինստիտուտ չէր, հասկացեք սա վերջապես։ Հերիք է հավատակ այդ ստերին։ Ինկվիզիցիան չի տանջել ոչ մեկին։ Ինկվիզիցիան միայն տալիս էր ժամանակ ապաշխարելու։ Եթե մարդը քրիստոնյա է, մկրտություն ունի եւ դավանում է, ասենք, սատանիստներին, որ այն ժամանակ շատ կար եկեղեցու ներսում, ապա նրանք վհուկություններ էին անում, տարբեր տեսակի դիվական ուրեմն ոգեկոչումներ էին անում, սրանք բոլորը փաստորեն արդեն հոգին դատապարտում է մարդու ինքը իրեն, հոգին դատապարտում է մահվան, դժոխքին։ Եկեղեցին ամեն ինչ անում էր, որպեսզի հաներ այդ մարդկանց այդ դժոխքից։ Եվ համենայն դեպս չի այդ գործիքները, որ ցույց են տալիս, դա կատարվել է ավելի ուշ բողոքական ուրեմն եկեղեցիների կողմից։ Կաթոլիկ եկեղեցին չի տանջել մարդկանց, եղունգները չի հանել, այդ լրիվ սուտ է։ Ես չեմ պատկերացնում, թե ինչպես կարող է Թոմաս Ակվինացին հրաման տա մարդու եղունգները հանելու։ Մի խոսքով, կաթոլիկ եկեղեցին պաշտպանել է մարդու պատիվը եւ սուրբ հավատքը, եւ նրանք, ովքեր խառնել են հասարակությունը, բացել են հասարակությունը, պատժվել են։ Եվ դա պետք է նաեւ արվի այսօր, որ չի արվում։ Կրոնների ազատությունից ինչ ենք տեսնում։ Նույն խմբերը կան հիմա։ Նույն սատանիստները տեսնում են, որ մարդկանց զոհաբերում են գաղտնի կերպով։ Ամեն տեսակի գանգեր են ստեղծում, փողոցային նահոսակախմբեր։ Ինչ է արվում դրա դեմ։ Ինչու են մահապատիժը հանում։ Մահապատիժը ամենաճիշտ ձևն է մարդու հոգին փրկելու, ինչպես Պողոս առաքյալն է ասում, այդպիսիներին մարմնով մահացրեք, որպեսզի հոգին գոնե փրկվի։ Մի խոսքով այս կեղծ մարդասիրությունը աշխատում է մարդու հոգու դեմ։ Ինչ վերաբերվում է խաչակրած արշավանքներին, 1096-ից 1291-ը կատարվեց 8 արշավանք, որոնք ուղղված են մահմեդականների դեմ, իսկ նրանք դուրս գալով այդ աֆրիկյան մոնղոլական անապատներից անընդհատ ասպատակում էին Բյուզանդիոնը, Հայաստանը եւ անգամ Եվրոպան։ Ուրեմն առաջին Կրուսեյդը առաջին խաչակրածը հավաքվեց 1095 թվին բյուզանդական Ալեքսիոս Կայսրի եւ Պապ Ուրբան II-ի կողմից եւ պատճառն այն էր, որ արդեն մուրերը, մահմեդականները, սելջուկները ամեն դարում, ինչպես նրանք տարբեր անուններ ունեին, ասպատակում էին քրիստոնյա երկրները, ոչնչացնում էին հիմքից ամեն ինչը, իրենց միտումը դա էր, թալանել, վառել ամեն ինչը։ Եվ այս ամբողջ ընթացքում մոտ մի 100 տարի պահելուց հետո Երուսաղեմը, նույնը կատարում էին նաև Երուսաղեմում, սուրբ տեղերում, մահմեդականները ոչնչացնում էին
մեր սրբությունները, մեր սուրբ խորանները, որոնք կառուցվել էին, այդ քաղաքակրթությունը ամբողջ կառուցվել էր քրիստոնյաների կողմից։ Սակայն արդեն 12-րդ դարում Եվրոպան ջլատվեց, շատ նախնական բողոքական խմբեր առաջացան, ալբիգենիոզացիներ օրինակ, եւ եվրոպացիները ստիպված էին ներսում կատարել այդ խաչակրած արշավանքները այս խմբերի դեմ, որոնք նույնպես թալանում էին եւ ոչնչացնում էին, ցեղասպանում էին մարդկանց։ Եվ 1187-ին Սալադինը քուրդ Սալադինը եւ իր հրոսակախումբը վառելով, ոչնչացնելով ամեն ինչ, այնինչ որ ստեղծել էին խաչակրածները, այդ հրաշափառ եկեղեցիները, աչքի լույսի պես պահում էին Քրիստոսի ծննդավայրը, Նազարեթը, նրա բոլոր քայլած տեղերը, որտեղ ինքը ապրել է եւ սովորեցրել, ամենտեղ Սալադինը դրեց իր մահվան կնիքը եւ կարողացավ գրավել Երուսաղեմը եւ Սուրբ Հողը։ Մյուս պատճառը ինչու ի վերջո խաչակրածները ձախողեցին, որովհետեւ ազգաբնակչությունը եվրոպական չէր հաստատվում այդտեղ մնում էին այդ մահմեդականների երկիր էին, այսինքն թե ոչ մի եվրոպացի չէր գնում այնտեղ հաստատվելու, իսկ հեռվից հեռու շատ դժվար էր, ինչպես նաև ասենք պապի զինակիցները, որոնք ասպետներն էին, տեմպլարներ օրինակ, մնալով այնտեղ իրենք շփվելով այս արաբական, այս կաբալիստական հրեական այս սեկտերի հետ, իրենք էլ ապականվեցին, գործրին իրենց ուղղափառությունը, որովհետև նորից եմ ասում, անպայման հավատաքննության ինստիտուտը պահում էր, միշտ էդիկտներ իրենց փաստաթղթերն էին ուղարկում, միշտ մարդկանց հավատքը պահում էին ուղղափառ, իսկ երբ որ կոնտրոլից դուրս էին այդ խմբերը, անպայման շեղվում էին, այդպիսին է մարդու ուրեմն բնությունը, մենք պետք է միշտ կարդանք կանոնները, ամրագրված դոգմաները, որպեսզի չշեղվենք մեր ուղղափառ հավատքից։ Ասեմ, որ հայերը շատ մեծ ներդրում ունեին խաչակրած արշավանքներում եւ միշտ համագործակցում էին պապի հետ, դրա համար էլ պապը Հռոմը ստեղծեց Կիլիկյան թագավորությունը եւ փաստորեն Կիլիկյան թագավորության աթոռը կապված էր անմիջապես պապի հետ եւ վերջին ուրեմն թագավորն էր Լևոն 5-րդը Սիսում, որը մամլուկները, սելջուկները այդ մողոլ թաթարները ավելի ճիշտ 1375 թվականին գրավեցին ըստ Ջիան Դարդելի պատմագիր նրանց հետ համագործակցում էին հայ միաբնակները հայ մոնոֆիզիտ եկեղեցին ուրեմն համագործակցելով այս մոնղոլ թաթարների հետ վերացրեց կաթոլիկ Կիլիկյան միայն նրա համար որպեսզի հայոց մեջ պապի հետ համատեղ պապի նվիրապետության տակ աթոռ չլինի նրանք մշտապես այս կիսահեթանոս կիսամուսուլման միաբնակները մշտապես գործում էին հայ ազգի թշնամիների դեմ եւ ավելի շատ համագործակցում էին այս մահմեդականների հետ քան թե քրիստոնյա բյուզանդիոնի կամ Հռոմի հետ պատճառը բնականաբանական չէ այդպես էլ միաբնակները չեն կարողանում ապացուցել թե ինչ է իրենից ներկայացնում այդ միաբնակությունը աշխարհում ոչ մի աստվածաբան չկա որ կարող արդարացնի եւ դա համարվում է աղանդ սակայն քաղաքական դրդապատճառներից ելնելով իրենք այս հայ կղերը տգետ եւ տաթևացու Սյունիքի դպրոցը
մշտապես ուղղել է մեր իշխաններին անկախության իբր թե եւ տեսանք վերջում ինչ պատահեց բերելով իրենց թաթարական, արաբական, սկզբում հետո թաթարական, մոնղոլ թաթարական լուծը հայերի վրա ի վերջո Հայաստանը խժռվեց այս մահմեդականներից սա հիմնական ընդհանուր գծերն են ճշմարտության իսկ մանրամասները դուք կարող եք կարդալ շատ գրականություն կա իսկական ուրեմն խաչակրասների պատմության մասին ներքին դավաճանությունների մասին հերոսությունների մասին հանցագործությունների մասին նաև եթե կարելի է այդպես ասել օրինակ Երուսաղեմը երբ որ գրավեցին առաջին անգամ 11-րդ դարում կաթոլիկ զինվորները ոչնչացրին տեղի բնակչությանը կատարվեց այդ ջարդը ինչու որովհետև ես կարդացի մի զինվորի հիշողությունը որը ինձ շատ ապշեցրեց ուրեմն այդ սկիհով սրբության սկիհով որտեղ եկեղեցում խորանի վրա դրվում է եւ դա Աստծո Սուրբ Մարմինը եւ արյունն է պարփակում այդ սկիհների մեջ բնակչությունը մեղասում միզում էր եւ դրանք կամ կեղտոտում եւ դրանք վերևից պարիսպներից լցնում էին զինվորների գլխին այս զինվորը պատմում է խաչակրած զինվորների գլխին այս զինվորը պատմում է որ տեսնելով այդ կարգի սրբապղծություններ որոնք անում էին բոլորը կանայք երեխաները նա ասաց որ մեզ վրա եկավ ինչ որ մի ցասումի մի սարսափելի ոգի որից մենք կորցրինք համարյա մեր գիտակցությունը եւ սկսեցինք սրատել աճ եւ ձախ ոչնչացնելով բնակչությանը այսպիսի բաներ մի խոսքով պատերազմում լինում է ամեն ինչ սակայն քրիստոնյաների միակ նպատակը պետք է լինի հասկանալ ճարիքի զորությունը միացած լինի հրամանատարությամբ բանակով ընդդեմ այս ճարիքի բայց դա չպատահեց Նապոլեոնով արդեն ամբողջ եկեղեցին եկեղեցու թագավորությունը միապետական մեկ բանակի բողոքականությամբ եւ Նապոլեոնով աղճատվեց ոչնչացվեց եւ ապա սկսվեց կեղծ լուսավորության եւ կեղծ հյումանիզմի ուրեմն այս դարաշրջանը վերջինն էլ եղավ այն որ առանց մեկ թնդանոթի առանց մեկ գնդակ արձակելու մահմեդականներին հրավիրեցին Եվրոպա եւ այսօր նրանք աճում են գրավում են ամբողջ եվրոպական քաղաքակրթությունը եւ հիմա նոր արդեն եկեղեցու ներսում մարդիկ ասում են մենք պետք է նոր խաչակրած արշավանքներ սկսենք եւ բոլորը սուտ է այս ամեն ինչը Աստծո պատիժն է Աստված բերեց մահմեդականներին մուսուլմաններին օգտագործում է պատժելու անօրեն քրիստոնյաներին, որոնք ուրացել են իրենց հավատքը եւ կեղծ քրիստոնյաներ են, եւ ես կարծում եմ, որ սա վերջին էջն է մարդկության պատմության։ Առաջինը ուրեմն եղավ ջրհեղեղի մեծ ջրհեղեղով եւ երկրորդը պետք է լինի կրակով ատոմային ուրեմն պատերազմ, որից հետո Հիսուս Քրիստոսը պետք է գա երկրորդ անգամ եւ դա նույնպես դոգմատիկ է, որովհետեւ Աստված ինչ որ ստեղծել է երբեք չի կորչում այն, այլ մի ձևից փոխակերպվում է մյուս ձևի։ Այս աշխարհը ունի իր նախատիպը եւ ժամանակը հենց դրա համար է, ժամանակը տրված է, որպեսզի մենք վերադառնանք այդ նախատիպին։ Այդ նախատիպը կատարյալ է, այդ նախատիպը Աստծո կատարյալ արարչագործության մասին է եւ այն վերականգնվեց, վերահաստատվեց Հիսուս Քրիստոսի զոհաբերությամբ։